Վաղար շաբաթում տեղի ունեցած թիմ ընտրություններից, հա։ Դրանք ընտրություններ էին, որոնց վերաբերյալ բոլոր հարցումները, ընդ որում բավական օբյեկտիվ հարցումներ, ցույց էին տալիս, որ քաղաքացիական պայմանագիրը պարտվելու է, բայց փաստացի չվերցնելով 50+1 ԿՊ-ն վերցրեց համայնքային իշխանությունը։ Նախ ինչպես է գնահատում այս վերլուծությունները, տվյալները, ինչ փոխեց, եթե որևէ բան փոխվեց, եւ արդյոք արդարացված են ԿՊ-ի այն հայտարարությունները Նիկոլ Փաշինյանի մասնավորապես, որ սա նոր լիցք էր եկեղեցու դեմ արշավի տրամաբանության մեջ խնդրեմ։ Դե եկեք վերջից պատասխանեմ, գիտեք, Նիկոլի համար ցանկացած գործողություն ինքը ընդունակ է ներկայացնել որպես նոր լիցք։ Ասենք, եթե ակաղաղը 3-ի փոխարեն 5 անգամ կանչի, դա կլինի նոր լիցք։ Եթե ճանապարհին, ասենք, ավտոմեքենայով անցնելուց մի հատ, ասենք, չաղլիկ ոչխար տեսնի, դա կլինի նոր լիցք։ Հասկանում եք, դե գլոբալ առումով ընդամենը թիմ ընտրություն էր, որտեղ Նիկոլ Փաշինյանը փորձեց կարողացավ մոբիլիզացնել առաջինը վարչական ռեսուրսը, մինչև վարչական ռեսուրսն էլ ինքը կարողացել էին այնտեղ փոխել համայնքային դասավորությունը եւ Խոյ համայնքը, որտեղ իրենց ցեկնածուն այդ կողմերից էր եւ ուներ ավելի շատ, այսպես ասած, բարեկամանտանեական կապերից ելնելով ձայներ, միացել էր վաղար շաբաթին եւ դրա շնորհիվ իր ձայները կարելի ասել աճ են գրանցել։